Valerico, AMGA, Armenian Media Group of America, հերոստանգերության եթերում հայ շոուն է Հովանես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դադարից հետո ես կներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ Ճանաչված մանուալիստ, գիտությունների դոկտոր, ակադեմիկոս Գագիկ Կարապետյանը բուժում է ողնաշարային հիվանդություններ, օսթեոխոնդրոզ, ռադիկուլիտ, իշիազ, միոզիտ, դիսկոգեն խախտումներ, հոդացավեր, բուժական մերսում, մանուալ թերապիա, ասեղնաբուժություն, բուսաբուժություն, բրնձաբուժություն, ֆիզիկական, շնչարական և յոգայի տարբեր վարժություններ։ Վստահեք փորձառու մասնագետի հրաշագործ ձեռքերին։ Կրկին բարի երեկո, մենք վերադարձանք ստուդիա և այժմ պահն է ներկայացնելու իմ այսօրվա հյուրի։ Եվ այսպես մենք այսօր հյուրուն կալել ենք բժշկական գիտությունների դոկտոր, ֆիզիոթերապևտ, հոգեբան, պրոֆեսիոնալ սպորտային մարզիչ, գրող, բանաստեղց, որի ստեղծագործությունը կարդալուց հետո Սիլվա Կապուտիկյանն ասել է. Արարիչը նայեց վերից ու տեսավ չկա Շիրազը և որոշեց գյումրեցի Գագիկ Կարապետյանի ձեռքով ստեղծել այս հանճարեղ գործը, դժողք պոեմը։ Դժողք պոեմի վերաբերյալ նա ասել է, սա գրչով չի գրված։ Այո, իսկ ես իմ կողմից ուզում եմ ավելացնել, որ այն գրված է հոգով և արյամբ։ Եվ այսպես, ինչպես արդեն կռահեցիք, այսօր իմ հյուրն է Գագիկ Կարապետյանը։ Բարև ձեզ։ Բարի ողջույն։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հյուրընկալվելու համար։ Շատ լավ։ Ուրեմն, ես ուզում եմ խնդրել ձեզ և առաջարկել, որ մենք սկսենք սկզբից։ Գագիկ Կարապետյանը ծնվել է Գյումրի քաղաքում, վարպետ Ռաֆայելի, կամ ինչպես գյումրեցիներն են ասում, վարպետ Ռաֆոյի ընտանիքում, որը փայլուն հրուշակագործ է եղել։ Ինչ կասեք ձեր արմատների մասին։ Դե ես ծնվել եմ Լենինական քաղաքում, հետո ինքը դարձել է Գյումրի, դե ինքը քաղաքը իրեն կարպետների գույնով, իրա երկնքի գույնով, իրենց մարդկային գույներով ինքը քաղաքը առանձնանում է, ինքը քաղաքը ունի իրեն կոլորիտը և իրեն խելառները ու խելացիները, խելոքները, որոնք որ անընդհատ իրենց աչքի առաջ տեսնում են հաջողությունն ես ու միջազգային մասշտաբով, աշխարհի մասշտաբով, այսպեսի բաներ, ու իրենց համար այդ խուսակցությունը դառնում է սովորական։ Այսինքն ասում են, ես մի թիմ ունեի, հետո ինքը սովետական միության չեմպիոն եղավ, այդ երեխեքին ես հավակեցի ու գերազանցիկ երեխաներին էի հավաքում, գերազանցիկ երեխաներին, որ պելեն ասում է, ֆուտբոլը ոտքի խաղ չէ, ֆուտբոլը գլխի խաղ է, և ես մտածի, որ ես գերազանցիկ երեխաները ավելի լավ կարող են խաղալից ֆուտբոլ, բայց ես անընդհատ անհաջողությունների ասում, փողոց երեխեն գալիս էր, համ իրաց վիրավորում էր, համ իրաց ման, իրանք խելոք են բոլորը, խեղճ են բոլորը ոնց ով դե։ Առանց ընդհատելու մի կարճ ավելացում ասեմ, Գագիկ Կարապետյանը իր իսկ ստացած աշխատավարձով այդ երեխաների համար համազգեստ էր գնում են ժամանակ, որովհետև դժվար էր ձեռքբերելը։ Հայրս ասում էր, քո աշխատավարձը չենք տեսնում, ինչ ես անում, աշխատավարձը դեն ժամանակ բոլորը ցույց են տալիս ընտանիքումով, ինչ կան է աշխատում, հա։ Ու վերադառնալով այդ երեխաներին, պիտի ոնց որ սովորական է, որ ասեցինք Հայաստանի չեմպիոն դարձանք, մեզ ասեցին, վերջ դու սովետական միության չեմպիոն ես։ Ասի, ինչ գիտեք, ասես, մենք գիտենք, ասում են, վերջ ու Հայաստանը կրում ենք, ուրեմն սովետական միությունը պետք է կրես գնաս, էլի։ Այդպես ու դա ճիշտ է, նմանվում է մեծախոսության, բայց մեծախոսություն չէ, սովորական այդ քաղաքի համար, ասենք, գեղեցիկ խոսակցություններ էին, դե հայրս ոչ միայն իմ դաստիարակության մեջ է մեծ դեր խաղացել, այլ նաև իմ երեխաների, իմ տղաների, որոնք այդ նույն տան մեջ ենք եղել,
Ես որ փոքր էի այդ ժամանակ, մայրս գալիս ասում էր, «Ելել հայրդ տունը գործի անում, կոնֆետեսակում, էլի կանգնի, որ սովորես»։ Ես էլ ասում եմ, ես էլ ճանաչված երեխա էի, լավ ֆուտբոլ էի խաղում, դպրոցում ճանաչված էի, մեզ երեխա որպես, ասում էի, ինչ կարող է, գիտե, ես պետք է դառնամ կոնֆետ սարքող, ինչ են ձիպանանում, ելել, հետ կնեղեն այլ։ Ելնում էի, կանգնում էի կողքու, սովորում էի, ես չգիտեի, որ դա հետագայում, ասենք, այդ իմ սովորած ինձ պետք է պետք կա։ Պետք կա, իսկ երբ արդեն ես որ գիտական թեզը պաշտպանել էի, արդեն գիտնական էի, վերադարձել էի և աշխատում էի մինիստրությունում, հայրս եկավ տարիներին, ծանր տարիներին, մարդիկ փայտ էին տունը վարում, արդեն փեչկեր էին տրել, տունը վարում էին. 90-ականներն են։ Հայրս եկավ, ճղայնացած, նստեց, ասեց, նստի։ Դիմացը նստեցի, թե ես միշտ խոնար և հեզ էի նրա առաջ, որովհետև ինքը բավականին խիստ մարդ էր, հետո քաղաքում վարպետաց վարպետ էին իրեն ասում։ Հետո գյումրեցին ծնող հարգող, տրադիցիաներով։ Ասեց ես ինչ եք վիճակը, տղա ջան, ասում ես ընտանիքի նայ, ճաշի հոտ չի գալիս, բան չի անում, ասում էդ գալիս դու գտնում ես, գնում ես, նստում ես ընդեղ մի տան պաշտոնյա ես։ Ասեց ինչ անեմ, այ հերս, ասեց ինչ պետի անես, ասեց տունը գործ արա։ Ասեց մի հոգի ես եմ, մի հոգի դու ես Երևանում, ես Գյումրիում դու Լեննականում, ասեց դի սարք է, ասի ինչ սարք են, ոչ լույս կա, ոչ գազ կա, այս տղա ջան ասեցել ընդեղ նայել ինչ են բերել քեզ, պրեմուս, այն ուս ես պրեմուսով, ասեց դրանով վարկեքը կհանես ու կարկին, ուրեմն չերկարացնեմ, սկսեցի տունը գործ անել, մինիստրությունում ասում էի, ես գնացի կառավարություն, ես գնացի ազգային ժողով, նրանք շատ կարևոր և հիմար տեղեր էին էլի այն ժամանակ և ասենք իրենք իրենցից բան չէին ներգրավում այն ժամանակ, բանավատես սովետական միությունը մենք ասել ենք դառնանք կապիտալիզմը չէ, բայց ոչ մեկը պատկերացում չուներ ինչ մանը կապիտալիզմը և նորից նստած մինիստրությունում սպասում էին, թե Մոսկվայից ինչ պետք է հանձնարեն, որ իրանք ինչ անեն, այսպիսի վիճակ էր ու ես հասկանում էի, որ սա ծիծաղելի բան է իմ համար, գիտնականի համար այդտեղ մտնելը ու որոշում էի, ասենք ուրիշ ուղությամբ այդ կոնֆետը սարքում տանում հանձնում էի խանութները ու այդ խանութներից երեք օրը մեկ այնքան փող էի ես վերցնում, ինչքան որ իմ վարչության պետի աշխատավարձներ։ Շատ լավ, ուզում եմ մի քիչ հետ գնանք ու հիշենք, թե ինչի էին ձեզ փոքր ժամանակ, ձեր մականը դոկտոր էր, ինչի էին ասում դոկտոր։ Փոքր ժամանակվանից, ուրեմն ես միշտ մեծերի հետ եմ շփվել, իմ կյանքս այնպես է դասավորվել, որ ես նաև, որ մեծանուն մարդկանց հետ շփվել եմ, ինձանից 20-30 տարեկան տարի բարձր են եղել, ինձ համարել են իրենց ընկերը, ու այնպես էլ ես թիմից, հավաքական թիմից էի խաղում, որպես լավ ֆուտբոլիստ, ինձ վերցրել էին մեծերը, ու այդ մեծերի հետ խաղում էի ես ֆուտբոլ, որ գնում էին հանկարծ իրենք պիվա էին խմում, ինձ լիմոնադ էին առնում, ասում էին, թե դու պետք է լավ ֆուտբոլիստ դառնաս, դու լավ մարդ դառնաս, չպետք է բան անես, էլի դու այդ բանը, բայց նաև ներողություն ընդհատելու համար, նաև հիմնել եք կանանց ֆուտբոլի այդ գաղափարն եք հիմնավորել, չէ՞։ Այո, այո, առաջին անգամ սովետական միության մեջ ես առաջին դեռ 1986 թվականին, հա, ես առաջին անգամ ֆուտբոլի համար մշակեցի, կանացի ֆուտբոլի համար մշակեցի, թե ինչպես պետք է կանգնել պահը, թե ֆիզիոլոգիական վիճակը արդյոք կնոջ հնարավորություն տալիս են նրան իրան ֆուտբոլ խաղալ, այդ բանի ամեն ինչ ես հիմնավորեցի, չնայած որ տաբալվեցի ես ակադեմիայի խորհրդում, ինձ բոլորը միաձայն ոչ քվեարկեցին ու իմ գործերս չանցավ առաջ, բայց տարիներ հետո ընդունվեց և այսօր կանայք ֆուտբոլ են խաղում։ Այո, բայց հետո ես Գերմանիան տպեց ու ինձ նկատողություն տվեցին, ինձ ասում են դու իրավունք չունեիր, ասում են բայց Գերմանիան ուզեց, դուք չուզեցիք, բայց հետո մեծ պատմություն դարձավ դա, իրանք գիտական խորհուրդը միշտ խոսում էին իմ մասին, որ տեսեք ինքը քանի քայլ առաջ էր մտածում, իսկ FIFA-ն արդեն հաստատեց, որ բանական այդ պետք է ֆուտբոլ խաղան, իսկ գիտությունը ինքը պետք է մի քանի քայլ առաջ լինի, այսինքն դու պետք է մտածես այդ քայլերը առաջ, որ կարողանաս տեսնես, թե ինչ պետք է լինի, որ քո գիտական հայտնագործությունը, ասենք այդ մի քանի քայլ հետո ինքը պիտանի դառնա մարդկության համար, որ վերջ աշխատել ես ու ստեղծել ես։ Այստեղից արդյոք սկիզ դրվեց Գերմանիա, Չինաստան, Ռուսաստան, այս համադրության ԽՍՀՄ գիտությունների ակադեմիայի։ Լույս չէին, լույս չէին ընդունում մարդիկ, երբ որ ոչ ավանդական բժշկության մասին էին խոսում, մի տամ այդ բժիշկներն ասում էին, թե բանը, դա հեքիմություն է, թե
թեև հեքիմն էլ ինքը արաբական բառը նշանակում է բժիշկ, հա, բայց հեքիմ իրենք պատկերացնում են, որ ասենք այդ տնային այդ ոչ պրոֆեսիոնալ մարդիկ, ոչ պրոֆեսիոնալ մարդիկ, որոնք նրանց ասում են կոստոպրավի, ոսկորներ ուղող էին համարում իրանց այդ մարդիկ, բայց այնուամենայնիվ ես հատա գիտեի, որ շատ լուրջ բան է, եւ ես տեսա, որ այդ երկները միացել են եւ ակադեմիայում ստեղծել են այդպիսի մի դպրոց, ես անմիջապես ասենք աստականքեցի գնացի այնտեղ, ու մի քանի հատ ասենք նայելուց հետո, գիտեք ինչ ձև էին ստուգում, այդպես մեքենաներով գալիս էին քո վրա, ձերքը դնում էին ասենք բաների վրա, այսպես թիտեղի բաներ, ու նայում էին սլակով, տեսնեին էներգետիկ կոտաժը ինչպիսին է, ու շատ հետաքրքիր է իրանց այդ թիմը, գալի դա կոչել մանուալ թերապիա թե, չէ, մանուալ մանուս նշանակում է ձերքի միջոցով կատարվող մանիպուլյացիա է նշանակում, ես ինքս մանուալ թերապևտ եմ, որ ասենք այդ ձերքով ինքը կատարում է ասենք գործողություններ, բայց ինքը այդ գործողությունները բոլորը չափագրության մեջ են, չափի ուժի ճիշտ կիրառելու, հերման ամպլիտուդաների ճիշտ կազմակերպման, մի խոսքով ինքը շատ մեծ գիտություն է եւ պետք է գիտենա այդ քո ձեռքը մտքիդ հետ պետք է աշխատի ու պետք է այդ բանը ամբողջը կոորդինացված լինի, ասենք կոորդինացիոն հնարավորությունների մասին ես շատ եմ գրել գիտական բաների մեջ, եւ ինքը այդ կոորդինացիան շատ կարեւոր է, շատ կարեւոր է յուրաքանչյուր բանի մեջ, շարժուց ձևի, նիստուկացի, ասենք դու մարդուն կարող ես չէ փողոցում նայել եւ տեսնել, որ այդ մարդը խելագար է, իրեն շարժուց ձևից, կարող ես մարդուն նայել եւ մտածել, որ սա շատ մտածող մարդ է, հատկապես դերասանները շատ են ուսումնասիրում ժեստերի լեզուն, այո, նստելուց, եւ բոլոր իրենց ուսումնասիրությունը ցույց տվեց, որ այն բժիշկները, որոնք զբաղվում են մարդուն բուժելով, նրանց 80%-ը սովետական միության այդ տարածքում, որտեղ իրենք դասավորությունները կատարել են, իրավունք չունեն մարդուն մոդենալու բուժելու նպատակով, այսինքն դու պետք է հնարավորություններն ունենաս, որ մոդենաս այդ մարդուն բուժելու նպատակով, այսինքն դա բնության պետք է ունենաս այդ բան, ու հետո այդ բնության ունեցած այդ պետք է կարողանաս ժամանակի տարածության մեջ զարգացնես ու հասնես կատարելության, եւ կատարելության միջոցով կարողանաս ազդել մարդու վրա եւ գիտենաս ինչպես կարողանաս այդ մարդու վրա ազդել, երբ որ մարդը ինքը շատ տարբեր է, ինչպես որ նույն ծառի վրա չկան կրկնվող տերևներ, այնպես էլ մարդու օրգանիզմն է այդպիսին, ու պետք է այդ ամեն ինչի համար դու պետք է կարողանաս ճիշտ կառուցողական աշխատանք անես ամբողջ մարմնի համար, որպեսզի կարողանաս ասենք մեծ արդյունքների հասնես ու ճանաչում ստանաս, ինչպես ես եմ ստացել, այո, ինչպես դուք եք ստացել, եւ բրավո, դուք այսօր համարվում եք լավագույն մանուալ թերապիստներից մեկը, չէ, եւ ձեր ասածը ապացույցն է այն երևույթի, որ բնատուր ունակությունը պետք է անպայման համեմվի բարձր կրթությամբ, որպեսզի մեծ արդյունք տա, այդպես է, գիտեք, դերասանական գործում էլ շատ հաճախ հարցնում են, տաղանդավոր դերասան ծնվում են թե դառնում, հիմա այս դեպքում ասում են բժիշկ ծնվում են թե դառնում, մենք եկեք ձևակերպենք այսպես, նախ ծնվում են բժիշկ, հետո դառնում, տես դուք ասացիք ինչու եմ ասում, ես դոկտոր ասում, այո, ես պեմն մարդիկ, քո շրջապատի մարդիկ քես բերում են, տանում են այն բանի, զգում են ավելի շուտ կան դուք, որ դու դառնում ես դա, ինչ որ պետք է դառնաիս, ինչ որ գրված էր քեզ համար պետք է դառնալու, հիմա մի օր Արամ Իսահակյանն ասեց, ինչ բանը Գյումրեցի ես, դու մի հատ չես հաղորդում կազմակերպեմ մի հատ կարգին, ասեցի մի հատ լավ ընկեր ունեմ մանկության, Օզերով է անունը, ասեցի բերեմ, ասեցի Լուսիկ Քոշյանի են, հին բաների նման երկում է, մենք հայատում իրեն ասում ենք Օզերով, որովհետև ինքը Օզերովի նման խոսում է ու չէ տահ, Նիկոլայ Օզերով են ժամանակ խաքեր, հաղորդում բան, հաղորդավար նրա նման անում է ու չենք ճոգում, որ ինքը այդպեսի կարողանում է ձայները նմանեցնել, դե Օզերովն եկավ կիսահարպած վիճակում, ինձ նայեց, տեսում ես բերել, ասեց կներեք, ես մի քիչ գիշերը բան եմ եղել, թամադա եմ եղել, ասեց, հա, ու սկսեց Արամ Այսագյան նման որ խոսար, Արամ Այսագյանը զարմացավ, ասեց մտնում ենք, ասեց բան, եթեր ենք մտնում, ասեց ոչ մեկը ինձ չի այսպես կգնոյնակել, էլի, ու շատ իր լավագույն հաղորդումներից մեկը դարձավ, դա ուտեղ Օզերով ասեց, թե բանը
Te ինձ օզերովին ասեմ, ես օզերովին նման եի խոսում, Գայիկ Կարապետյանին դոկտոր էին ասում, ես չասեմ ինչի համար էին ասում. Հետևով դուս եկանք, մեկը ասեց, բայց ինչ էին իրան դոկտոր ասում, ասեց, մեր մոտ մեր հայատուն ասեց, նարկոմաններ շատ կային, ամենալավ վերնագնողը ինքն էր. Բայց ուք անգամ չեք ծխում, չէ՞, ես չեմ ծխում. Ես այդպիսի շրջապատի մեջ եղել եմ շատ, բայց նույնիսկ այսենք ծխող չեմ դարձել. Propaganda e manum, vor ci care în tamă pe țăher nicotina amin tuină, amena vdancavoi ne maftu. Առողջության համար։ Ես ուզում եմ հայտարարել, որ Գագիկ Կարապետյանը Տիբեթում ճանաչվել է աշխարի 10 լավագույն ձեռքերից մեկը։ Սա արդեն ամեն ինչ ասում է աշխարում ճանաչվել 10 լավագույն ձեռքերից մեկը։ Ես ուզում եմ, պարոն Կարապետյան, որ դուք բացեք մեզ այս առեղծվածը։ Ինչ բան է ձեռքը, ինչ բան է մարդկային ափը, ձեռքի էներգիա։ Գիտեք, այդ ձեռքի առեղծվածը ընդհանրապես ամբողջ համաշխարհային արենայում դա է շարունակ մնացել է շատ անբացահայտելի։ Չի բացահայտվել ուղղակի ձեռքը ինչու համար մեկի մոտ բուժվում են, իսկ 10 այդպիսի մարդկանց մոտ պտտվում են, չեն բուժվում ու գալիս են, հենց այդ մարդու ձեռքի տակ են բուժվում, հենց այդ մարդու ձեռքը հպվելուց և կպնելուց է այդ բան լինում։ Ես ուրեմն մարդիկ, որ բերում են իմ մոտ, ես ոչ ձեռքը ստանում կամ արդեն բան է լինում, ասում եմ հիմա որտեղ է ցավում, ասում եմ հիմա ոչ մի տեղս։ Ամուսինն ասում է, ես սպանելու եմ ես կնոջը, ասում եմ ինչու, ասում եմ ոչ գիշեր, ասում են կցավերի մեջ եղա, հիմա բերել եմ, ասում է, հենց բերեցի մոտը, ասում է ցավերն անցավ, ասում եմ դուք դուս եկեք ամուսնուն, որովհետև ասենք այդպիսի երևույթներ իմ մոտ լինում են, ընդհանրապես չասենք միշտ, լինում են, ու դա քո ամբողջական դաշտից է, նախ դու առաջինը պետք է առողջ լինես, որպեսզի կարողանաս մոդենաս մարդում բուժելու նպատակով։ Շատ լավ։ Ես մի ընկեր ունեմ, ասում է, ես գնացի ստամոքսիս համար բուժում եմ բժիշկի, ես գնացի մտա, տեսա սոդա է խմում, ասես ինչ ես անում, ասես մենակ դու գիտես քո ստամոքսը թե բուժում, ասում է, ես հիվանդ եմ, ու դրանից հետո չգնացի ես իր մոտ։ Այսինքն եթե դու բուժում ես, քեզ առաջինը բուժիր։ Գերազանց։ Ձեզ հետ միասին աշխատում է ձեր որդին, Ռաֆայելը։ Այո։ Որքանով է վարպետը իր աշակերտից գող։ Դե գիտեք, միշտ աշակերտը ցկտում է վարպետից անցնել, վարպետն է միշտ ցկտում է, որ ինքը շատ ուժեղ լինի, որովհետև իրեն անունն է դա։ Այո։ Ուրեմն ես ինչ կան աշակերտներ ունեմ ամբողջ աշխարհում սպրված, որոնք որ սպրված են աշխարհի շուրջ լավագույններն են համարվում, աշխատում են, որը նոր են գնում, ինձ փոխկապ և բան են ուղարկում, վերնաշապիկ, հետո շատ հարստանում են, այլևս ոչ մի բան չեն ուղարկում, սա իհարկե կատակով, ու բոլոր մարդիկ, այդպես աշխատողները, իմ աշակերտները, իմ նկարը կպցված, ու տակը բոլորին նույն բանը գրված է, իմ ուսուցիչը, ակադեմիկոս Գագիկ Կարապետյանը, ու միշտ կաբինետները, որին ցույց են տալիս, տեսնում եմ, որ նկարը սխփված է, ասում եմ, ուրեմն արժանի աշակերտ է, ուրեմն ինքը գիտի որտեղից է եկել ու ուր է գնում, հասկանում եք, դա շկոլան է, եթե դու մասնագետ ես մի, անմիջապես եթե դու մտնում ես մի տեղ, ասում են, ով է քո ուսուցիչը, ինչ շկոլայից ես դու, հասկանում ես, ով է քո բժշկական, որ դպրոցից ես, որ դպրոցից ես դու, ոչ ավանդական բժշկության, ես ասում եմ, լի դպրոցից եմ, իմ աշակերտ, իմ ուսուցիչներից մեկն է եղել, արդեն ուշադիր են։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք հենց գովազդին, որովհետև այնտեղ տվյալներն են պարոն Գագիկ Կարապետյանի, որտեղ նա ցուցաբերում է իր բոլոր հմտությունները որպես բժիշկ։ Խնդրում եմ հետևեք մեր հաղորդմանը, մեր գովազդային կարճ դաթարին, որից հետո մենք կվերադառնանք տաղավար և կշարունակենք մեր զրույցը բժշկական գիտությունների դոկտոր Գագիկ Կարապետյանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Ճանաչված մանուալիստ, գիտությունների դոկտոր, ակադեմիկոս Գագիկ Կարապետյանը բուժում է ողնաշարային հիվանդություններ, օսթեոխոնդրոզ, ռադիկուլիտ,
Իշիաս, միոզիտ, դիսկոգեն խախտումներ, հոդացավեր, բուժական մերսում, մանուալ թերապիա, ասեղնաբուժություն, բուսաբուժություն, բրնձաբուժություն, ֆիզիկական, շնչարական եւ յոգայի տարբեր վարժություններ։ Վստահեք փորձառու մասնագետի հրաշագործ ձեռքերի։ Երկին բարի երեկո, մենք վերադարձանք տաղավար եւ այժմ պահն է եւս մեկ անգամ հիշեցնելու, որ մենք այսօր զրուցում ենք բացառիկ մի անձնավորության հետ։ Անգլերեն նման մարդկանց երբեմն ասում են Renaissance man, այսինքն տղամարդ, մարդ, որը տիրապետում է տարբեր մասնագիտությունների եւ որևէ մեկի մեջ դելետանտ չէ, այլ պրոֆեսիոնալ։ Եվ այսպես բժշկական գիտությունների դոկտոր, ֆիզիոթերապևտ, հոգեբան, գրող, բանաստեղծ պրոֆեսիոնալ մարզիչ Գագիկ Կարապետյանն է իմ հյուրը։ Ես ուզում եմ, որ մենք ավելի խոսենք ձեր գրող բանաստեղծ Գագիկ Կարապետյանի մասին։ Ինչպես սկիզբ դրվեց այս ամենը։ Ես ուզում եմ հասկանալ, երբ զգացիք, որ ձեր ինքնարտահայտման միջոցներից մեկը գրականությունն է։ Փոքր ժամանակվանից ես փոքր մանր բաներ էի գրում, դպրոցում դեռ։ Ինձ ասում են, թե հարցնում են, թե ձեր առաջի բանաստեղությունը ո՞ն է։ Նույնիսկ չեմ հիշում առաջի բանաստեղությունը ո՞ն է, բայց մի ժամանակ դպրոցում կարձիկների գիրք կա, տետր կա, փոխանցում էին մեկը մեկին, որ կարձիկ էին գրում, նկարներ էին կպցնում, նկար էին անում, ով շնորհք ուներ, ձերքով նկար էր անում։ Ես որոշեցի մեր տասանի աղջիկներից մեկին ծիծաղով, հումորով մի բան գրել, որ ինքը շատ ուրախ լինի, լեզուդ վաֆլի, ականջները տոլմի թուփ, կուզեն կգել կալբաս մեշկդ կիսախուպ, ու սենց մի բան էի գրել, մի երկու տարի հետո չխոսեց։ Այդ չընկալեց այդ իմ ուրախության այդ հումորը, բայց ես ասենք հուզմունքները, բաները առաջ գնում էի, ասենք թղթերի վրա կորցնում էի, այսպես, բան։ Հետո դժոխ պոեմը, որ ուզում էի գրեի, որտեղից առաջացա, որ ես 26 թվականին մի ժաշկ եղել է Գյումրիում, հա, այդ Գյումրի ժաշկի մասին ման էի գալիս, որ մի բան կդնեի ու մի բան չգտա, ես մի հատ բանաստեղություն, մի հատ երկ կգտա, որը երկում էին տգլոր մգլոր փախչում էին պաղնիկ տանիցը, դու մի ասա ժաշկն է գալիս, բանը, գետնի տագիցը, հարուստները ֆայտոն նստան Թիֆլիս գնացին, քյասիբները պատերի տակ անտեր մնացին, Ալիկ Գյունաշյանն է երկում նայ, ու վերջ, ես անտատ նայում էի այդպես, ինչ անեմ, մեկ վերջը մի անգամ երազիս մեջ, մեկը հարված է ձերքիս, ասեց էլ նստի դու գրի, ինչ ես ընկել մանես գալիս, ու հայրիկի ձայնով ու բանով, ուրիշ տեսքով նստեցի, ասեց ինչ բան է, բան։ Ու հետո նստել եմ կուխնյա ու որոշ բաներ, ինչ որ իմ ապրել եմ ես, իմ ապրումները, բան, այդ ապրումները հանձնել եմ թղթին, հա, ինչպես որ ինքը այդպես եկել է իմ մոտ, այդպես գրել եմ ես, ճիշտ ասած ոնց որ թելադրվելու պես է, բայց ոնց որ դու վերաբրած քո մտքերն ու քո հուզմունքներն են, որ դու պետք է զետեղես այդ բառերը, պետք է գտնես ու տնես իրար տակ ու տեսնես վերջում ինչ կստացի։ Շատ լավ։ Նույնիսկ երբ որ ես չգիտեի նույնիսկ ինչ է ստացվել, դա ցույց տալու բան է, թե ցույց տալու բան չէ, մի… Ոնց կարացավ հանդիպումը Սիլվա Կապուտիկյանի հետ։ Գրականության ուսուցիչներից մեկը իմ մոտ էր, դու մի ասա ինքը Մետաքսեին է շատ մոդիկ, Մետաքսեն հիմա Արամայի Սահակյանի կողքն է թաղված, ուրեմն Գյումրեցի էր, կոբիտ բավականի կին էր, այդ կինը, որոն իմ մոտ սպուժում էր, ասեց, դուք մի քիչ լիրիկ ու իշտեսակի մարդ եք, դուք ինչ-որ բաներ գրում եք, ասի մի բաներ ունեմ գրած, բայց ասեմ երևի ցույց տալու բան չէ, ասեց կարող եք ինձ բերեք ես կարդամ, բան, ասի այն պայմանով, որ մարդը ցույց չեք տա,
Ինքը բայց ցույց էր տվել, մեդաքսեն նայեմ, չխայնացած է, կովտե, ես ինչ է, իսկ մուսայով կարգին գրված բան է, հո քեզ իմար չի է գեսա, սա է գել է, որ դու բան անես, վերահրատարակես և այլն ես կողմ ենք, ու քաղաքապետարանի ու Վազգեն Սարգսյանի այդ ժամանակ օգնությամբ դա եկավ լույս աշխարհ ծնվեց այդ ժող պոեմը, ժող պոեմը այդպես ինքը գրվել է, այդպես գրվել է, հետո բանաստեղծությունները սկսեցի այդ հավաքել, իմի բերել և այլն, և այլն, երբ որ շատ այդպես բանաստեղծություններ հավաքվել, ես Ստամբուլում էի, Պոլիսում, Մարմարա օդաթերթի գլխավոր խմբագիրը Ռոբերտ Հատեջյանը ասեց, ինչ գրվածներ ունեք, բա ունեք, բերեք, ոնց որ թե հարցազրույցը ասեցա, հարցազրույցը ձեր ասեց, մեծ արձագանք է գտել ու ասեց, մարդիկ կան, որոնք ուզում են դառնալ ձեզ հովանավոր, եթե բաներ ունեք, բերեք, ու մի 150-ատ ունեի, տարա այդպես գրեցի, հետո ինքը ասեց, արի մի հատ տես, որն ես թողնում, որն ես բանանում, եկա թողեցի մի 90 հատ երևի դենց, սերև խրով գիրք հենց իրենք կազմակերպեցին ու իրանք տպեցին, ճիշտ ասած ես բոլոր բաները, ինչ որ մարդիկ մոդեցել ու իրանք են արել էլի, ես ասենք մի քիչ անտարբեր եմ այդ բաները նկատմամբ։ Երբեմն, երբեմն մարդիկ մեղադրում են մարդկանց նրա մեջ, որ չեն ֆինանսավորում իրենց պրոյեկտները, բայց պետք է այդ պրոյեկտը ֆինանսավորելու արժանի լինի, այ երբ որ արժանի է լինում, ֆինանսավորողը ինքն է հայտնվում արդեն, չէ՞, իրենք են առաջարկում, ասեք, որ դա այդպես է, ես վստահ եմ, որ դա այդպես է, ես ուզում եմ մի քանի բան առանց լրացնելու ասեմ, որ դժուխ պոեմի մասին Սիլվա Կապուտիկյանը ես իմ խոսքի սկզբում ասացի, բայց ուզում եմ կրկնել նորից, ասել է, Արարիչը նայեց վերից և տեսավ Չկաշիրազը և որոշեց գյումրեցի Գագիկ Կարապետյանի ձեռքով ստեղծել այս հանճարեղ գործը, դժող պոեմը գրչով չէ գրված, յուրաքանչյուր հայի պարտքն է կարդալ կամ լսել այս դժողային արհավիրքի մասին գրված այս գեղեցիկ պատմությունը։ Հարգելի հեռուստադիտող, ես ուզում եմ առաջարկել մի փոքրիկ դաթար, որի ընթացքում մենք բոլորս միասին վայելենք հատված այս պոեմից, իսկ կարդում է մեր հանճարեղ ժողովրդական արտիստ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Վլադիմիր Աբաջյանը. Այդ առավոտ օրը օր չէր սովորական, ժամեր եկան, ժամեր անցան, կարծես իրար լուր ծանրացան, այդ առավոտ գաղտագողի մոտենում էր տարաժամը, հանկարծակի և աննկատ իչան, իչան սև մութամբեր, ջինչ քաղաքի ճակտին դիզվան ու սև քամին դիպավ ամպին, սև թևերով ամպը բերեց ու տարացեց մի սրտ խառնոց, ու գետինը ճռաց լացով ու հեկեգաց, ուժգին ձայնով ոռնաց ահեղ վախը սարսուռ, պլտոցով եպվեց կարծես սև մանանան, ողը ելավ ալիք-ալիք, զիլ աղմուկով շարժվեց առաջ ու ետ եկավ, սրպեց, տարավ ու ավերեց բյուր երազներ, քաղաքի բիբը ահից լայնացավ, ճակ տվեց սիրտ։ Մենք վերադարձանք ստուդիա և բնականաբար դժվար է հուզմունքը զսպել, որովհետև սա միայն հայերի ցավը չէ, սա համամարդկային ցավ է, համամարդկային վիշտ։ Այս ստեղծագործությունը, որից մենք հատված դիտեցինք, Հայաստանի Հանրապետության Պետական Ռադիոյի Ոսկե Ֆոնդում է գրանցված։ Այն հատվածը, որ դուք դիտեցիք, թարգմանվել է 4 տարբեր լեզուներով և Ֆրանսիայում ճանաչվել է որպես լավագույն պատկեր, պատկերների նկարագրություն։ Մի խոսքով, ես ուզում եմ ևս ինձ համար շատ սիրելի մի մարդու, Արամայ Սահակյանի խոսքը մեջ բերել, նա ասել է, «Դժոխք պոեմը նոր երկրաշարժ առաջացրեց իմ հոգում, հույզերի երկրաշարժ, Գագիկ Կարապետյանի «Դժոխք պոեմը» դրախտ պոեզիա պարգևեց ինձ»։ Միայն Արամայ Սահակյանի պես լուսավոր մարդը կարող էր այսպիսի լուսավոր մեկնաբանություն տալ այս ամենին։ Պարոն Կարապետյան, շատ չեմ ուզում այս թեման չարչարկել, որովհետև այն ցավոտ է ու վերքը դեռ թաց է,
մարդիկ երբեմն ասում են, դե լավ, այսքան տարի անցի, չէ, ինչքան էլ անցնի, 101-ներին անցնում, վերքը թաց է մնում։ Ձեր ստեղծագործությունները, ես ուզում եմ այս գրքի մասին խոսել, Գագիկ Կարապետյանի «Հույզերի խաչմերու» գրքի շնորհանդեսը վերջերս կայացավ, և ուզում եմ հարցնել, թե այս գիրքը որտեղից կարող է մեր հեռուստատիտողը ձեռք բերել։ Այդ գիրքը դժվար է ձեռք բերել, բայց այնուամենայնիվ Հայաստանում Բուկինիստ խանութում կա, այստեղ թերևս միայն իմ միջոցով կարող են ճարել, ես կարող եմ նվիրեմ, ինչ որ ունեմ։ Երազանց, իսկ ինչպես կապվեն ձեզ հետ, կասեք որևէ ձև հեռախոսահամար կամ մտածում եք հենց Գովազդից մեր օգտվեն։ Այո, այո, Գովազդից օգտվեն, հետո ինձ դժվար չի գտնել, ես բացեն, ասենք, գտնել, ասենք, թե Միացյալ Նահանգներում, բայց դժվար է գտնել, եթե մարդը, ասենք, ապրում է Հայաստանում կամ Ֆրանսիայում կամ որևէ այլ երկրում, իսկ մեզ դիտում են ամենուրեք, այնպես որ պետք է կապվենք Գագիկ Կարապետյանի հետ և խնդրենք, թե ինչպես, ինչ ճանապարհով կարող եք դուք գիրքը ձեռք բերել։ Լավ, ուրեմն ձեր ստեղծագործությունները նաև երկերի ձևով են մատուցվում մարդկանց, ձեր բանաստեղծությունները վերենացվում երկի, գրվում է երաժշտություն և օգտագործվում է ձեր խոսքը, այսինքն դուք բազում երկերի տեքստերի հեղինակ եք, ինչպես սկսվեց այս համագործակցությունը և երբ։ Ես մի ընկեր ունեմ Երեգնացորում, Գրիգորյան Գրիգոր, ինքը մրցանակ է շահել Երեգնացորում, իրեն ստեղծագործությունները երկու, ինքը բանաստեղծություն մի անգամ ասեց, բանաստեղծությունների մեջը երկը արդեն կա էլի, ասեց մի երկու հատ բան եմ արել, գրել եմ, ու բարդերը, որ հավաքվում էին, ինձ հրավիրում էին միշտ, դուք իրանք տեղեր ունեին, հեղինակ կատարողների, այո, բարդերը, ես գիտարներով իրանց նոր բաներ են էին անում, ու իրանք բոլորը սիրում էին, որ ես ներկա եմ լինում, խոսում եմ հետները իրենց, որտեղ իմ երկերը երկում էին իրանք, մի քանիսը, այդպես իմ բարերով վերցված այդ բանաստեղծություններից երկում էին, այդպես որ հետո կամաց-կամաց ասենք փորձ են կատարել ամեն մեկը… Ու արդեն համագործակցեցիք Ժաննա Բլբուլյանի հետ… Հա, Ժաննա Բլբուլյանն էլ ինքը տաղանդավոր շատ կոմպոզիտորը, ու այդ երաժշտությունների ասեց ուզում եմ ինքն է առաջարկել, ասեց ուզում եմ, որ վերածվի քո բանաստեղությունները այս երաժշտությունների տակ, սիրով համաձայնվեցի, ով ուզում է ինչ-որ մի քայլ անի, օժանդակում եմ, համաձայնվում եմ, մի բառել, որ մի բան ուզում եմ փոխել, ասում են, փոխում եմ, գրում եմ, մի խոսքով… Եվ մի քանի երգեր, օրինակ Աշնանային վալս, յոթ վերք Վանքում, հա… Սեվասատ աչքերի նմակուշ, արցունք եմ տեսնում ու տխրում, սիրտը սրտիտ հետ տանջվելով, արդասավոր մի կյանք են կապրում, կոժև դուն աչքերով, շողշողում, խաղում է սրտիս հետ ծիծաղում, խոսքերդ մաշում են իմ հոգի, տանջում են անվերջ հրկիզում, մի
Ina irin zantarbe Mi khosir hegnanko arachvanem Chem pokhvel du Jeptum es khoraman Du vastahes vayts giten Sirtas arachvanem Kherakas Siyaharvo Իմ ներսում թափանցիկ ունուր Անհուն ջրվեժներ են հապտում Պխրուն իմ հոգում տաճարում Բաճանք ու ավեր են սարկում Կոտուղ աչքերը այլ պլում են Շոյելով իմ հոգին Հաղցով Ալեկոց իրտաս Լացնում են Բանանաչ ծողերով Ամշեպով Մենք վերադարձանք ստուդիա և ես ուզում եմ անպայման ներկայացնել այս գեղեցիկ երգի բոլոր հեղինակներին։ Քո սևասատ աչքերին մաքուր։ Խոսք Գագիկ Կարապետյանի, երաժշտությունը Ժաննա Բլբուլյանի, գործիքավորումը Ալբերտ Բլբուլյանի, հնչյունային ռեժիսոր Ավո Հարությունյան և երգում է մեր անզուգական Ռազմիկ Մանսուրյանը։ Շնորհակալություն գեղեցիկ ստեղծագործության համար։ Եթե օրինակ ես այսպիսի հարց այսպես հղացավ մտքումս, ուզում եմ հասկանալ, եթե դուք մի առիթով ասել եք, որ 6 հիվանդ, եթե դուք ընդունում եք օրական, դա հավասար է 8 ժամ ձուլարանում աշխատող բանվորի աշխատանքին։ Հիմա այսքան հոգնելուց հետո, պարոն Կարապետյան, ինչպես եք կարողանում այս ամենը հասցնել։ Այո, աշխատանքը իմ շատ ծանր ֆիզիկական աշխատանք է և այդ աշխատանքի ժամանակ չպիտի դու հոգնես, իրավունք չունես հոգնելու, որովհետև ասենք, եթե դու պետք է ասենք մեկ րոպեում 100 հարված անես, ասենք այդ մկանի վրա, ուրեմն պետք է 100 հարվածը անես, որովհետև շատը պետք չի, պետք է կարողանաս, այդպես աշխատանքը ծանր է, բայց երբ աշխատանքը սիրում ես, կարողանում ես, ընդհանրապես միշտ ինձ, երբ ասենք մի հալածանք են ինպանանում և իմացեք, որ ճանաչում ինչքան պարսանում եք, ենքան հալածանքները մեծանում են չորս կողմից։ Եվ պատասխանատվությունը, չէ։ Հա, և մարդիկ չէ, սկսում են կես չորս կողմից ասենք հալածել, հետո հալածում են, հետո տեսնում են, հալածանքը չի անցնում, ասենք հետո կամաց-կամաց ընկերանում են կես հետ, ու հետո դարձնում են կես այդպես կուրկ կամաց-կամաց, ու այդպես է լինում ամեն ինչը։ Բայց ասենք, Իվերջո հաղթում է բարին։ Իվերջո բարին աշխատանքը ընկերությունն ու ընկերասիրությունը, չէ՞։ Ես ուզում եմ մի քանի բլից հարցերով ավարտել մեր այսօրվա հարցազրույցը։ Փորձենք։ Օրինակ, եթե կարողանամ, եթե հնարավոր է մի բառով պատասխանեմ։ Եթե կարողանամ, հա, իհարկե կարողանաք։ Այն մտքի թռիչքը, որ դուք ունեք, այն մտքի արագությունը, այնպես որ կասկած չկա։ Ինչնի՞ սպառ կվերացնեիք։
երկը երեսանությունը։ Բրավո։ Ինչն է ձեզ համար անընդունելի։ Սադախոսությունը։ Ինչ կմաղթեիք մեր հերոստատիտողին։ Որ պահպանեն առաջնայինը իրենց առողջությունը։ Ճիշտ առողջությունը ամեն ինչ չէ, բայց առանց առողջության ամեն ինչ ոչինչ է։ Պետք է մարդը ինքը կարողանա իրեն եսը, ինքը պահպանել, կարողանա ինքը իրեն առողջությունը պահպանել, որպեսզի ինքը պիտանի լինի հասարակությանը, իրեն մտերիմներին, իրեն հարազատներին։ Հիվանդ մարդը ոչ մեկին պետք չէ։ Ես իմ կյանքի պրակտիկայում տեսել եմ, որ մարդը արդեն պարկած է և ստեղծել է շատ մեծ բարիքներ, նա ապրելակերպ է ստեղծել ընտանիքի համար, բայց ինքը պարկած է արդեն ինսուլտով և նրա ապրելը ոչ մեկը չի ուզում։ Դրա համար, որպեսզի մարդը վերջը ծնվել է իրեն կամքից անկախ և իրեն չգիտակցությամբ, իրեն չիմանությամբ էլ պետք է հեռանա այս աշխարհից, բայց հեռանալուց մի բան պետք է թողնի։ Ավետիք Իսահակյանն ասածի պես, այ շաքարը գցեցինք, թե ի մեջ շաքար անցավ գնաց, բայց քաղցությունը մնաց։ Մարդը պետք է միշտ մտածի, որ իրենից հետո թողնելու է ինքը անպայման մի բան, որով կարողանալու են շարունակել մյուս սերունդները և մյուս սերունդները ավելի լավ պետք է ապրեն։ Միշտ պետք է մտածել, որ մեզանից հետո կարողները պետք է ավելի լավ ապրեն։ Բրավո։ Սա և խորհուրդ է և պատգամ առհասարակ մեզ բոլորիս։ Շնորհակալություն անչափ, շնորհակալ եմ հրավերս ընդունելու և հայ շոուին ներկայանալու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Այո։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտող, այսօր մենք զրուցեցինք բժշկական գիտությունների դոկտոր ակադեմիկոս, բժիշկ հոգեբան, ֆիզիոթերապևտ, մարզիչ, գրող և բանաստեղծ Գագիկ Կարապետյանի հետ։ Սա հայ շոուն էր, մնացեք մեզ հետ։ Ճանաչված մանուալիստ, գիտությունների դոկտոր, ակադեմիկոս Գագիկ Կարապետյանը բուժում է ողնաշարային հիվանդություններ, օսթեոխոնդրոզ, ռադիկուլիտ, իշիազ, միոզիտ, դիսկոգեն խախտումներ, հոդացավեր, բուժական մերսում, մանուալ թերապիա, ասեղնաբուժություն, բուսաբուժություն, բրնձաբուժություն, ֆիզիկական, շնչարական և յոգայի տարբեր վարժություններ։ Վստահեք, փորձառու մասնագետի հրաշագործ ձեռքերին։